Ես Ղազարյան Արմենն եմ։ Սկզբում մի քիչ հումոր, կոմունիկացիան բարելավելու համար։ Ահա թե ինչ եմ մտածում ես իմ մասին։ Գիգանտ мысли, отец русской демократии։ Ահա թե ինչ են մտածում իմ ընկերներն ու իմ կինը իմ մասին։ Գերանդեսպտ, Կավալին Կապրիզին, զլո պամյետին։ Ահա թե ինչ է ինձ հետաքրքրում քաղաքականության մեջ։ Մենք մեզ համար ստեղ ոչխարին պահում։ Են խես Քենեդին ինչի սպանեցին։ Ցավդ կտրել է։ Ահա թե ինչպես եմ պատկերացնում Հայաստանի ապագա։ Ճուտը օստրո, ճուտը օստրո, ժիտ на нём легко и просто, ժիտ на нём легко и просто, ճունգա ճանգա։ Улыбайтесь, господа. Улыбайтесь. Իսկ հիմա ավելի լուրջ։ Մոտակա 1 տարվա ընթացքում տեսնում եմ երկու կարևոր նպատակ։ Առաջին, կուսակցությունը պետք է անցնի ինքնաճանաչման և հանրային ճանաչման դժվար ուղին։ Երկրորդ, կուսակցությունը պետք է ստեղծի երկարատև զարգացման պլան Գյումրվա համար և հաջող հանդես գա 2021-ի ավականու ընտրություններին։